դառնալ միլիոնատեր։ Ուրիշ բան ասեմ ձեզ։ Նորից եմ ասում, անձնական չեմ մտնում, երևութական եմ ասում։ Դուք հիշում եք, որ ես Եվրոպական միություն, որ գնաց Նիկոլա Ալիևի հետ հանդիպեց, ընդ Շառլ Միշելի միջնորդությամբ վերականգնվեց ուղիղ կապը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Հիշում եք այդպիսի բան։ Իսկ հիշում եք այդ ուղիղ կապի պատասխանատուն ով էր։ Պաշտպանության նախարարը։ Իսկ հիմա չեք զարմանում, որ Սուրոն Խելոք տղա է։ Սուրոն, որ ռիսկը արել 5 օրով գնա Արցակուրդ, պատերազմող երկրում։ Այդտով է իրան այդ երաշխիքները տվել, որ այդ 5 օրվա մեջ պատերազմ կամ կրակոց կամ ադրբեջանական ագրեսը չի լինի։ Դուք բացառում եք, որ ինքը խոսել է, խնդրել է ադրբեջանցիներից, հարսանիքի եմ էլի, նվեր արեք ինձ, 5 օր չկրակեք։ Ես չեմ բացառում։ Տեսնում Խելոք տղա, ինքը պրոստը տակ չէր գնալու։ Հասկանալու էր, որ եթե Ադրբեջանը ուզենա վատություն անել, մի հատ հենց այդ վախտ, մի հատ ագրեսիա էր անում, ոնց որ հա անում է, չէ՞։ Այդ ոնց է հարսանիքից առաջ անում էր, հարսանիքի 5 օրվա վախտով չէր անում։ Կարող է այդ ուղիղ կապը ծառայել Սուրիկ Պապիկյանի հարսանիքին ադրբեջանական նվեր մատուցելու համար։ Չէ, լավ է, որ չեն կրակել, բայց դες կարում եք խնդրեք, սախ վախտ սակվեք, իրանք չլկա, չկրակեն։ Կարում եք դες բան արել։ Հաջորդը